Salut mes élèves, heureuse de vous accueillir de nouveau. Dans le cours d'aujourd'hui, on va parler de l'emploi de la négation. On va apprendre la formation de la négation en français, les autres locutions négatives. On va parler de la négation à l'impératif et à la forme interrogative. Ողջույն սիրելի աշակերտներ, ուրախ եմ ձեզ կրկին ընդունելու։ Այսօր մենք կխոսենք ժխտական նախադասության կազմությունը ֆրանսերենում։ Կսովորենք մի շարք ժխտական բառեր, որոնք գործածվում են նախադասությունում եւ նախադասությունը կրկին դարձնում ժխտական։ Կսովորենք ժխտականը հրամայականում եւ հարցական նախադասությունում։ Սիրելի աշակերտներ, թեման ձեզ ծանոթ է դեռևս 4-րդ դասարանից եւ սովորում էիք բայի խոնարհումը։ Ձեզ ծանոթ է, որ ֆրանսերենում ժխտական նախադասությունը կազմվում է ն-պ ժխտական մասնիկների միջոցով։ Դուք գիտեք, որ ն դրվում է խոնարհվող բայից առաջ, պ-ն դրվում է խոնարհվող բայից հետո։ Փորձենք նայել ձեզ արդեն ծանոթ նախադասությունները եւ վերհիշենք մեր իմացածը։ Je pars à Paris, je ne pars pas à Paris. Nous apprenons deux langues étrangères. Nous n'apprenons pas deux langues étrangères. Սիրելի աշակերտներ, դուք նաև գիտեք, որ եթե բայը սկսվում է ձայնավորով կամ համր աշտարով, ապա կատարում ենք վերջնաբաղաձայնի հապավում, այսինքն ն ժխտական մասնիկի վերջի ը տառը ընկնում է եւ բայից անջատվում է ապաթարցով։ Տեսնենք. Elle espère, elle n'espère pas, il habite, il n'habite pas. Իսկ ինչ ենք սովորելու մենք այսօր։ Իսկ այսօր մենք կամբողջացնենք ձեր գիտելիքները ամբողջ ժխտական նախադասության կազմության վերաբերյալ։ Դե ինչ, սկսեցինք։ Si le COD commence par un article indéfini ou un article partitif, on remplace l'article indéfini ou l'article partitif par de. Եթե նախադասության մեջ գործածված է անորոշ եւ մասնակի հոդեր, տվյալ նախադասությունը ժխտական դարձնելուց այդ հոդերը վերածվում են դ-ի։ Նայենք օրինակները։ Il veut du chocolat, il ne veut pas de chocolat. Կապույտով ընդգծել եմ անորոշ կամ մասնակի հոդերը, իսկ կարմիրով ընդգծել եմ արդեն փոփոխված տարբերակը։ J'ai un ordinateur, je n'ai pas d'ordinateur. Je vois des nuages, je ne vois pas de nuages. Avec les mots c'est et ce sont, on garde les articles indéfinis et les articles partitifs. C'est եւ ce sont բաղադրյալ ստորոգյալների ժամանակ գործածվում է անորոշ եւ մասնական հոդ։ Այդ դեպքում ժխտականը կազմելիս հոդերը պահպանվում են։ Օրինակ, c'est un jardin, ce n'est pas un jardin. Ce sont des étudiants, ce ne sont pas des étudiants. C'est du lait, ce n'est pas du lait. Quand le verbe est à l'infinitif, ne pas se place avant le verbe. Երբ բայը անորոշ դերբայով է, ժխտական կազմելիս ն եւ պ ժխտական մասնիկները դրվում են երկուսը միասին անորոշ դերբայից առաջ։ Ne pas fumer, ne pas faire de bruit. On construit une phrase négative avec les locutions suivantes. Սիրելի աշակերտներ, եթե նախադասության մեջ գործածվել են հետևյալ բառերը quelque chose, quelqu'un, toujours, déjà, quelquefois, beaucoup, très, quelque part, ապա տվյալ նախադասությունը ժխտական դարձնելիս բառերը ստանում են իրենց ժխտական ձևը։ Rien, personne, jamais, pas encore, aucun, nulle part. Դիտարկենք օրինակները։ Tu veux quelque chose? Non, je ne veux rien. Il y a quelqu'un?
Non, il n'y a personne. Tu fumes toujours? Non, je ne fume plus. Tu es déjà en vacances? Mais non, je ne suis pas encore en vacances. Elle a des amis? Non, elle n'a aucun ami. Tu vas quelque part cet été? Non, je ne vais nulle part. Maintenant, on va parler de la négation à l'impératif et à la forme interrogative. Այժմ կխոսենք ժխտականի կազմությունը հրամայականում և հարցական նախադասություններում։ Հրամայականում և հարցական նախադասությունում նպա մասնիկները պահպանում են իրենց սկզբունքները, այսինքն դրվում են խոնարհվող բայից առաջ։ N'y allez pas, n'écrivez pas cette lettre, ne fume pas s'il te plaît. Vous ne venez pas avec nous, pourquoi vous n'avez pas accepté mon offre? Récapitulons. Chers élèves, j'ai préparé un petit exercice pour tester vos connaissances et les renforcer sur le sujet de la leçon d'aujourd'hui. Il faut mettre les phrases à la forme négative. Սիրելի աշակերտներ, ամփոփելու և ձեր գիտելիքները ամրապնդելու նպատակով պատրաստել եմ փոքրիկ վարժություն, պետք է նախադասությունները դարձնել ժխտական նախադասություն։ Այսօր դուք ինձ հետ կանեք ընդամենը 3-ը, կստուգենք միասին, իսկ մնացած 3-ը դուք կանեք որպես տնային առաջադրանք։ Դե ինչ, ժամանակը գնաց։ Voilà les réponses. Corrigez vous-même. Voilà, c'est fini pour aujourd'hui et je vous souhaite une très belle journée et je vous dis à bientôt.